Նախորդ տարիների ռազմական գործողությունների մասնակից մեր հերոսները, նրանցից շատերն այսօր ամուր կանգնած են առաջին գծում, իսկ ովքեր դեռևս շարունակում են վերականգնվել ապրիլյան քարորիա գործողությունների եւ մարտական հերթապահության ընթացքում ստացած վիրավորումներից, հոգեպես են գոտեպնդում սամանը պաշտպանող տղաներին։ Իմ գործընկեր Հովհանես Պարաշյանն այցելեց զինվորի տուն ու ապաքինվող զինվորների ոգևորող ուղերձներ է բերել համայն հայության ու հայկական բանակի համար։ Տաներին մաղթում ուժ եւ կանք, որպեսզի պահպանեն մեր հայրենիքը, ինչպես միջև հիմա կատարել են այս մարտական խնդիրը, կատարել միջև վերջ եւ հարցնեն հաղթական ավարտին։ Մենք իրենց վստահում ենք, իրենց շնորհիվ մենք այսօր խաղաղ նստացենք ստեղ։ Ավետի Զարգարյանը քարորիա պատերազմի մասնակիցներից է, 2016-ի ապրիլին ծանր վիրավորվել էր Թալիշում։ Պատերազմի միջով մեկ անգամ անցած հերոսը համոզված է, սա ապրիլի շարունակությունն է, աննախադեպ ու անհամեմատելի լայն մասշտաբներով, սակայն ինչպես միշտ անփոփոխ վերջաբանով։ Ես վստահ եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, քանի որ ունենք մեր տղաների նման խիզախ զինվորներ, ուրիշ ձև չի կարող լինել հաղթելու ենք։ Հանուն հայրենիքի պաշտպանության կռվել ու կռվելու ենք բոլորս, վստահեցնում են տղաները։ Սա եւս մեկ համազգային պայքար է հանուն պատմական արդարության հաղթանակի, որը պետք է փոխանցվի ու հիշվի սերնդեսերունդ։ Բոլորս էլ գիտենք, որ ինչ է պատերազմը, ինչ է կատարում այս պայդրության մեր առաջնագծում։ Մի անգամ չէ, որ հաղթել ենք այս պատերազմում, քանի որ կռվում ենք մեկ գաղափարի համար, հանուն հայրենիքի պաշտպանության, վստահ եմ հաղթելու ենք տղերջան դուխով։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում ապաքինվող ու հաղթանակի բերկրանքը մեկ անգամ վայելած մարտիկները համոզված են, այդ բերկրանքը վերապրելու են, թեև այս անգամ թիկունքից, սակայն հոգով ու մտքով առաջնագծում կռվող զինվորների հետ։ Ես վստահ եմ, որ ձեզնից յուրաքանչյուրը մտարդուցա, մտ հերոս է, որ ոչ մի բանի առաջ չի կանգնի ու ամեն պահի պատրաստ է ամեն ինչ անի համ իր ընկերոջ համար, համ իր երկրի համար, մինչև այսօր իրենք պայքարում են, իրենք կռվում են մեր համար։ Կարամ իրենց ասեմ, ուղղակի շատ շնորհակալություն ձեզ, տղեկ ջան։ Մենք ստե բոլորս հպարտանում ենք ձեզնով, մենք ստե բոլորս սպասում ենք ձեզ։ Տղեկ, ամուր կանգնեք ձեր ոտքերի վրա ու ամեն մի քայլ մտածված արեք, որովհետև մենք ուժեղ ենք մեր մտքով, մեր խելքով։ Ճիշտ է, մենք քիչ ենք, բայց մենք արդեն մեր խնդիրը կատարել ենք, արդեն հակառակորդի կատարվող խնդիրը չեզոքացրել ենք ու ոչ մի մետր անգամ չենք զիջելու հակառակորդին։ Համազգային հաղթանակի ոգևորությունն ու հայրենասիրությունը նրանցից յուրաքանչյուրի աչքերում է ու խոսքերում։ Եվս մեկ վառ օրինակը այն պարզ ճշմարտության, որ հայի հաղթական ոգին ոչ մի դեպքում կոտրել հնարավոր չէ։ Կամենակ մի նպատակ, կամենակ մի երկ, ուրիշ տարբերակ ստեղ չկարելի, մի բան պետք է ու վերջ է հաղթանակը։ Մենք մինչև վերջ գնալու ենք ու մինչև վերջ հաղթելու ենք։ Հովհանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ